Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նույնանտ Ապանն է եւ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ պարոն Տիգրան Խզմալյանի հետ։ Այսպես պարոն Խզմալյան, շատ շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Պարոն Խզմալյան, սկսենք այսպես ընդհանուր հարց տամ։ Ես այսքան այցելություններ եղան, այսքան Հայաստան եղան հայտարարություններ եւ Հայաստան այցելած ուրեմն պաշտոնյաների կողմից, եվրոպական միջազգային կազմակերպությունների եւ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների ընդհուպ Նիկոլ Փաշինյանի, եկեք այս ամենը փորձենք այսպես ամփոփ տալ։ Ինչ երեք, ես միշտ երեք եմ ասում, գուցե քանի, ինչ դրական իրադարձություններ կամ զարգացումներ կարող եք դուք նշել, եւ հակառակը ինչ բացական կամ վտանգավոր զարգացումների մասին կարող ենք այժմ մտածել եւ անհանգստանալ։ Ընդհանրապես կյանքում միայն ծնունդն է եւ մահը միանշանակ։ Մնացած բոլոր զարգացումները չեն լինում լավ կամ վատ։ Դրանց մեջ կան միշտ վտանգներ, սպառնալիքներ եւ հնարավորություններ։ Ցանկացած մարտահրավերը դա նաեւ հնարավորության մի նոր տեսակ է։ Այցելություններ եք ասում, ցավոք Հայաստանը հիմա նման է ինչ-որ մի նազով ու տուզով գեղեցկուհու, տարիքն առած, չամուսնացած, որը նստած սպասում է, թե ինչ առաջարկներ կանեն փեսացուները։ Սա բավական վտանգավոր դիրքորոշում է և իրավիճակ։ Հայաստանն իրականում պետք է վարի, խիզախ, ասպետական, սառը հաշվարկների վրա հիմնված, բայց միանշանակ հստակ և կրկնում եմ, ասպետական, խիզախ և բարոյական քաղաքականություն, որովհետև մենք հետապնդում ենք մեր ազգային շահերը, որոնք այսօր ավելի քան երբևէ համընկնում են աշխարհի քաղաքակրթական կենտրոնների հետ, ժողովրդավարական, մարդու իրավունքների, ազգի իրավունքների հիմքերի վրա սասանված մի աշխարհի հետ։ Եվ մենք հիմա շատ քիչ ժամանակ ունենք, որպեսզի կարողանանք վերջնականապես դուրս գանք չարիքի, կեղծիքի, մարդասպանության այն աշխարից, որում մենք դարեր շարունակ ապրում ենք։ Մենք երևի հիմա լավ չենք պատկերացնում, թե ինչ հնարավորություններ ունենք, ինչ մարտահրավերներ և ինչ հնարավորություններ են բացվել մեր երկրի առջև, ու ես սարսափում եմ նայելով, թե ինչ մանր, փոքր խնդիրներով են փորձում շեղել մեզ այս գլխավոր ընտրությունից, որը պետք է կատարի մեր ժողովուրդը և այն իշխանությունը, որին մենք վստահել ենք մեր ճակատագիրը, մեր երեխաների, մեր պետության ճակատագիրը, բացարձակապես չեն համապատասխանում այն մարտահրավերներին, որոնք խոյացել են մեր առաջ։ Եվ մենք հիմա պետք է շատ լավ հասկանանք, կամ մենք կարողանում ենք ստիպել օրվա իշխանություններին կատարել այդ առաքելությունը, որը դրված է իրենց վրա ճակատագրի կողմից, կամ մենք փոխում ենք այդ կառավարությունը և արտահերտ ընտրություններով, բնականաբար, որովհետև կրկնում եմ, մեզ հաշված ամիսներ են այլևս մնում այդ քայլերը անելու համար։ Ես տարիներ շարունակ, ինչ մենք հանդիպում ենք ձեզ հետ այս տաղավարում, ուրիշ արտակներում, կառավարության հետ հանդիպումների ընթացքում, ես փորձում էի վերլուծություններ և կանխատեսումներ անել, ցավոք սրտի դրանք հաճախ իրականանում էին։ Եվ հիմա ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, 24 թվականը, որն արդեն սկսվել է շլացուցիչ, աննկարագրելի և աննախադեպ փոփոխություններով, տեսեք, փոխվում են կառավարություններ Ֆրանսիայում և Վրաստանում մեր շուրջը, մեր տարածաշրջանում շաբաթներ անց կլինեն ընտրություններ Ադրբեջանում, Իրանը և Միացյալ Նահանգները բալանսավորում են շատ վտանգավոր բախման եզրին, վստահ եմ և ավելի ճիշտ կասեմ հուսով եմ դրան չի ասնի,
հրեաները եւ արաբները հերթական անգամ պատերազմի մեջ են։ Չինաստանը կտրուկ կոշտացնում է իր հակաարևմտյան խոսույթը։ Ռուսաստանը գտնվում է պաստորեն համաշխարհային երրորդ պատերազմի իրավիճակում, երբ 50-ից ավել պետություններ աջակցում են Ուկրաինային այդ ծանրագույն պատերազմի ընթացքում, եւ Հայաստանը Հայաստանի քաղաքական դասը վտանգավոր մի ցնորքի պատրանքի մեջ է, իբրև թե կարելի է զգուշավոր չեզոքությամբ սպասելով, խուսափելով, խուսանավելով մնալ, պահպանել այս, կրկնում եմ, թվացյալ չեզոքությունը եւ դրանով ողջ մնալ։ Դա շատ վտանգավոր սխալ է։ Մեզ թույլ չեն տա մնալ չեզոք, մեզ թույլ չեն տա, այսպես կոչած, անկողմնակալ, բալանսավորված, կոմպլիմենտար քաղաքականություն վարել, որովհետեւ հիմա ամեն ինչ շատ կոշտ է եւ պարզ։ Կամ մենք մինչեւ նոյեմբեր մնացած ժամանակաշրջանում միավորվում ենք, միանում ենք ազատ աշխարհին, արևմտյան դաշինքին, կամ մենք մնում ենք միայնակ ռուս-թուրքական այս թակարդում, որին շատ հավանական է այս տարվա առաջիկա ամիսներին, ժամանակավոր, բայց մեզ համար այդ ժամանակը մահաբեր է, միանալու է Վրաստանը և նաև Իրանը, այսինքն այդ Ռուսաստանի երազած, երանելի երեք գումարած երեքը, որին իրականում հինգը մեկի դեմ են, մեր աչքի առաջ իրականանում է։ Վրաստանը շարունակում է հետընթաց և Բիդզինա Իվանիշվիլի ուժը պաստորեն չի թաքցնում, որ շարունակելու է իր ռուսամետ քաղաքականությունը։ Դա մի կողմից մեծ սպառնալիք է Հայաստանի համար, բայց նկատի առնելով արևմուտքի հարաբերական ազդեցությունը, որը նույնպես կա Վրաստանում, մենք կարող ենք անգամ այդ շատ վտանգավոր զարգացումից օգուտ քաղել։ Հայաստանը հիմա դարձել է պաստորեն արդեն պոտենցիալ առումով արևմուտքի հիմնական հենքը այս տարածաշրջանում։ Եթե մենք կարողանանք կրել, վերցնել մեզ վրա այդ քաշը, տանել այն, ապա մենք բազմաթիվ բաներ կշահենք Արցախի հարցում, Հայաստանի անվտանգության հարցում և քաղաքական, տնտեսական զարգացման իմաստով։ Եթե մենք հապաղենք և կորցնենք այն թանկարժեք պատմական ժամանակը, որը մենք վատնում ենք տասնամյակներով և որը հիմա ավազի ժամացույցի պես հոսում է մեր աչքի առաջ, ապա մենք հերթական անգամ մեծագույն կորուստներ ենք ապահովում մեզ համար և սերունդների համար։ Ես տեսնում եմ այս վտանգները, ես խոսում եմ այդ մասին, ես փորձում եմ ինձ հասանելի միջոցներով երկրի ներսում կառավարության հետ, երկրի դրսում մեր եվրոպական և ամերիկյան գործընկերների ու բարեկամների հետ քննարկել դա և քայլեր կատարել։ Մենք երբեմն շատ անսպասելի բաներ ենք անելու և կանենք, որպեսզի նոր լուծումներ տանք այս ամեն ինչին։ Մեզ պետք է միաբանություն, մեզ պետք է ժողովրդավարական ուժերի միացում, դա ակնհայտ է բոլորին այս վերջին ամիսները և աշունը ցույց տվեց, որ դեմոկրատական ուժերը դեռևս չկարողացան իրենց մեջ գտնել բավական խիզախություն, հասունություն և անձնուրացություն, որպեսզի այդ դաշինքը սարքեն, բացի դա կառավարությունը չգիտակցեց այդ ժողովրդավարական դաշինքի կարևորությունը, և մենք հիմա գնում ենք մի ճանապարհով, որը ես եվրոպական դիվանագետների հետ խոսակցություններում անվանում եմ վրացական սխալ, երբ Սաակաշվիլին մեկուսացավ և պարզվեց, որ Վրաստանում Սաակաշվիլից բացի, նրա ուժից բացի, չկա այն պաշտպանիչ շերտը, այն վահանը դեմոկրատական, ժողովրդավարական, որը կկարողանար դիմակայել ռուսական փափուկ ուժին, երբեմն կոշտ, մեր դեպքում շատ կոշտ,
բայց կոշտը միշտ սկսվում է փափուկից։ Հիմա իրենք փափուկ բարձ են հերթական անգամ դնում, չնայած որ մեր դեպքում դրա վրա այլ ժամանակ արդեն չեն կորցնում։ Մի խոսքով, սպառնալիքները շատ են, մարտահրավերները էլ ավելի շատ, հնարավորությունները նույնպես շատ են, մեծ ժամանակները պահանջում են մեծ մարդկանց, պահանջում են մեծ անհատականություններին և մեծ որոշումներ։ Դա մեծ պատասխանատվություն է։ Փոքր մարդիկ, փոքրահոգի մարդիկ, փոքր նշաձողով և պատկերացումներով, գաղափարներով մարդիկ չեն համապատասխանում այդ խնդիրների մեծությանը և կամ պետք է շատ արագ փոխվեն, դա հնարավոր է, եթե նրանք բացեն ազգային այս դարբնոցը, որը կա, և միավորեն լավագույն ուժերին, ազգի վերնախավին, սերուցքը, մարտահրավերներին դիմակայելու համար, կամ նրանք պետք է հեռանան։ Մեզ մնում են իմ հաշվարկներով 7-8 ամիս, միգուցե 9 ամիս, դա բավական է, որ երեխան ծնվի, և դա բավական է, որ պետությունը կործանվի։ Շնորհակալություն, 2-3 ճշտող հարց։ Դուք վերջում ևս այդ 9-10 ամիսը նշեցիք, արդեն 9-ը, ասում էիք, ճակատագրական է մինչև նոյեմբեր, այո, ճակատագրական շրջան եք համարում մինչև նոյեմբերը, նոյեմբերը պայմանավորված է ստերևույթեր Միացյալ Նահանգների ընտրություններով, թե այլ ընտրությունները կրկնում են, արդեն սկսվել են, մենք տեսնում ենք, որ Ֆրանսիայում պաստորեն փոխվեց կառավարությունը։ Ինչու նոյեմբեր, ինչու եք այդքան ասում։ Այո, այո, դուք ճիշտ եք, որովհետև հիշենք անցած նահանջ տարին 20 թիվը, պատահական չէ, որ սեպտեմբեր-հոկտեմբերին էր սկսվել պատերազմը, որովհետև մինչև նոյեմբեր Միացյալ Նահանգներում առաջանում է իշխանության վակուում, որոշումների ընդունելու հատուկ մի դանդաղ կոտություն, Միացյալ Նահանգները ստեղծվում էին 18-րդ դարի վերջին, և անժամանակ իրադարձությունները, տեղեկատվությունը դանդաղ են զարգանում, և իրենց մոտ այդ ժամկետները նոյեմբերից մինչև հունվար, երբ նոր նախագահն է անցնում իշխանության կամ հինն է մնում, և նախընտրական շրջանը, նախընտրական շրջանը ստեղծում են բավական մեծ անորոշություններ, ահա ինչու նոյեմբեր, այո։ Սա առաջինն է, և երկրորդը, դուք ասացիք, իշխանությունները պետք է հասկանան, մեզ շեղում են մանր մունր հարցերով, ասացիք դուք, այնինչ կա շատ կարևոր հարց, իշխանությունը պետք է գիտակցի, որն է իր առաքելությունը, իմ հարցս հետևյալն է, որն է այդ առաքելությունը, դուք ասում եք իշխանությունը պետք է գիտակցի, որ մեկ հիմնական մեծ հարց կա, մանր մունր հարցերով մեզ շեղում են, բայց մենք պետք է ստիպենք, որպեսզի այդ կարևոր հարցը նա աչքաթող չանենք, որ իշխանությունը անի, որն է այդ կարևոր հարցը, որն է այդ առաքելությունը, և դուք ինչ քայլ եք, ասացիք, իշխանությունը անի քայլ, ինչ քայլ եք սպասում, դուք ասացիք այդ մասին, բայց հիմա կուզեմ, որ այդ ամենը մի այսպես ձևակերպումով դուք տաք, ինչ առաքելություն ունի իշխանությունը ձեզ, և ինչ է կարծում, որ այս 19 ամսվա ընթացքում նա պետք է հստակ անի, և եթե չանի, ապա, դա էլ խնդրեմ։ Գլխավոր խնդիրն է պետությունը, պետության անվտանգությունը։ Մարդիկ ստեղծում են պետություն մի քանի նպատակներով, որոնցից գլխավորն է իրենց համար, ժողովրդի, ազգերի մի խմբի համար անվտանգության երաշիքներ ստեղծելը, այնչու պետությանն է տրվում բռնության մենաշնորը, դատելու, պաշտպանելու մենաշնորը, ուստի մեզ համար գլխավոր հարցն է հիմա Հայաստանի պետականության պահպանումը, և դրա իմ խորինամոզմամբ միակ արդյունավետ միջոցն է Եվրոինտեգրումը։ Եվրոինտեգրումը դա նշանակում է Եվրոատլանտյան դաշինքին միանալը, այն ինչ մեզ վաղուց առաջարկում են, վերջերս հաշված ժամեր, օրեր առաջ, այդ մասին կրկին խոսեց Երևանում իր այցելության ընթացքում… Կոլոմինան, հա՞։ Չէ, ոչ, դա ասեց Չեխիայի խոսնակը, Տիկին Ադամովան,
Նա ասաց, որ մենք չեխերս եւ բոլոր եվրոպացիները Հայաստանը, Հայաստանի ասաց, տղամարդկանց եւ կանանց վերաբերվում ենք իբրև մեր եվրոպական ընտանիքի անդամներին։ Սա հերթական հրավերն է։ Երբ որ ես նախկինում բերում էի Միքայել Ռոթի նման գաղափարը, մեջ բերում էի Բունդեստագի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահին, մարդիկ ծիծաղում էին, հեգնում էին, որ սա ինչ հրավեր է, որ ես չեմ հասկանում մարդիկ ինչ հրավերներ են սպասում։ Այդ մասին խոսել էր Նենսի Փելոսին, ասելով, որ ժողովրդավարության և բռնապետության միջև պայքարի ընթացքում սահմանը անցնում է Հայաստանով, Եվրոմիությունը մեր արևելյան սահմանին դրեց դիտորդներին եվրոպական դրոշներով, ցույց տալով, որ այո, դուք եք սահմանը։ Մենք այստեղ ունենք Արցախի հարցը, որը մտնում է իմ համոզմամբ և մեր համախոհների համոզմամբ Հայաստանի անվտանգային գոտու և պատասխանատվության գոտու մեջ։ Տեսնում եմ, որ կառավարությունում կան ուրիշ կարծիքներ այդ առումով, ես կարծում եմ, որ այստեղ շատ լուրջ հոսակցություն է պետք, ցավոք սրտի վերջերս երկխոսություն հասարակության կամ քաղաքական շրջանների, անգամ արդարդ կներեք արտախորհրդարանական այդ ձևաչափով այլևս չկան, ըստ երևույթի այդ ձևաչափը իրենց սպառել է, բայց մենք արդեն 5 ամիս է, որ չենք հանդիպում վարչապետին, ես ճիշտ է վերջերս խնդրեցի հանդիպում անվտանգության խորհրդի քարտուղարի հետ և փորձում եմ պարբերական դարձնել այդ հանդիպումը։ Հանդիպումը կայացավ ձեր։ Այո, պարոն Արմեն Գրիգորյանը հետ, այո, կայացավ, պարոն Փաշինյանին ես շտով կես տարի է, որ չեմ տեսել, բայց տեսնելու խնդիրը չէ, խնդիրն այն է, որ սեպտեմբերի 19-ի աղետը, պատրիացիդը, որը ռուսները և ադրբեջանցիները իրականացրեցին հայաթափելով Արցախը, կարծես թե հիպնոտիկ և շատ վատ ազդեցություն թողեց, մեր իշխանությունները սառեցին այդ պահին։ Ես փորձում եմ հիշեցնել, որ դրանից հետո շատ կարևոր զարգացումներ տեղի ունեցան, օրինակ հոկտեմբերի 7-ը, երբ սկսվեց Արաբայի իսրայելական նոր պատերազմը, որ ընթանում է մինչև հիմա, ժամեր առաջ նախագահ Բայդենը կարևորագույն օրինագիծ, ոչ թե օրինագիծ, այլ օրենք փաստորեն ստորագրեց, նախագահ Բայդենը ստորագրեց executive order կատարելու համար պարտադիր բանաձև, համաձայն որի Միացյալ Նահանգները նախագահական մակարդակով պնդում են, որ Պաղեստինում պետք է Իսրայել և Պաղեստին, Արաբական Պաղեստին երկու պետություն լինեն։ Սա վերջնական որոշում է և սա իմիջալոց այն է, ինչից սկսվել էր բրիտանական մանդատը Պաղեստինի և Իսրայել պետությունների ստեղծման մասին, երկու պետությունների։ Սա տեղի է ունենում ի պատասխան նրա, որ Բենյամին Նաթանյահուն փորձեց ղազահմանել այն, ինչ Ալիևը արեց Արցախում, իրեն դա թույլ չեն տալիս։ Կրկնում եմ, Իսրայելը Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենամերձավոր, ամենամտերիմ դաշնակիցներից մեկն է։ Բայց Արցախում թույլ տվեցին։ Արցախում թույլ տվեցին, ինչու՞։ Եկեք հասկանանք դա։ Եվս մի օրինակ, Կոսովոյին Միացյալ Նահանգները շաբաթները առաջ շատ լուրջ զինամթերք, 246 Javelin համակարգ են փոխանցել, որը բավական է, որ ջախջախի սերբական բանակը։ Ինչու՞։ Երկու դեպքում էլ Միացյալ Նահանգները հետապնդում են նաև սեփական շահերը։ Եվ եթե կոսովարները կարողացան իրենց շահերը համապատասխանեցնել Միացյալ Նահանգների շահերի հետ, եթե արաբները, պաղեստինցիները և հրեաների, ըստ երևույթի Միացյալ Նահանգները ենթադրում են, որ Նատանյահուի փորձը կբերի լայնամասշտաբ պատերազմի և Իսրայելի կոչնչանա ընդհանրապես, ահա ինչու իրենք ընտրում են այս տարբերակը։ Ուրեմն մենք խոսում ենք կրկին առաջին համաշխարհային պատերազմից հետո ստեղծված մանդատների մասին։ Ազգերի լիգան Իսրայելի ստեղծման Պաղեստինի ընդհանրապես մանդատը տվեց Բրիտանիային, որը իրականացվեց միայն 1948 թվականին։
Հայաստանի վերաբերյալ մանդատը տրվել էր Միացյալ Նահանգներին։ Դա ոչ թե Վիլսոնյան մանդատ է, դա ազգերի լիգայի մանդատն է, եւ Միացյալ Նահանգները ընդունեցին դա։ Եվ կրկնում եմ, Միացյալ Նահանգները, մենք վաղուց տասնամյակներով խոսում ենք այդ մասին, հիմա ժամանակն է հիշեցնել, որ միջազգային իրավունքը դա ոչ թե Ստալինի գծած սահմանն է, դա ազգերի լիգայի մանդատն է, եւ հիմա Հայաստանը խիզախ պատասխանատու քաղաքականության դեպքում մի պայմանով կարող է հիշեցնել աշխարհին այդ իրողությունը։ Որն է այդ պայմանը? Այդ պայմանը մեկն է, եթե Հայաստանի ազգային շահերը համընկնեն արևմուտքի շահերի հետ եւ արևմուտքը շարունակի պաշտպանել Հայաստանին, Արցախը ներառյալ որպես իր սահմանները, ինչպես դա կատարում է Ուկրաինայում։ Ինչ է պահանջվում Հայաստանից դրա համար? Այն, ինչ արեց Ուկրաինան, Մոլդովան և Սաակաշվիլի ժամանակ արեց նաև Վրաստանը։ Տեսեք, Վրաստանը ստացավ Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ, թեև այնտեղ գործում է կառավարությունը ակնհայտորեն հակաարևմտյան և ռուսամետ, որովհետև Սաակաշվիլի ջանքերը հաղորդեցին այնպիսի արագություն Վրաստանին, որ դրա իներցիան դեռևս պահպանվում է։ Հայաստանը, որի ղեկավարությունը հասել է Ստրասբուրգ և ասել է, որ մենք գնում ենք Եվրոընտրմանը, բայց չգնաց, փոխարենը գնաց Սանկտ Պետերբուրգ, հիմա էլ գլխավորում է Եվրասիական տնտեսական կառույցները, որի շրջանակներում արդեն քառորդ միլիարդ դոլարը փոխանցել Ռուսաստանին Հայաստանի եկամուտներից պատերազմի համար, ինչպես է տեղավորվում մեր կառավարության գլուխներում այդ երկու իրարամերժ քաղաքականությունները, ես չեմ հասկանում, համենայն դեպս Ֆրանսիան, Միացյալ Նահանգները զգուշորեն, անուղակիորեն անընդհատ ակնարկում են, որ այսպես չի կարելի, մենք կպաշտպանենք այն մասը, որը համապատասխանում է մեր շահերին, իրենց շահերին հիմա Սյունիքն է համապատասխանում, Արցախը ոչ, եթե Հայաստանը դառնա արևմուտքի մաս, մենք կկարողանանք փրկել նաև Արցախը, ասելով, որ եվրոպական, եվրատլանտյան քաղաքակրթության արևելյան սահմանը ոչ թե Սյունիքն է, այլ Արցախը, դա հնարավոր է, դա անհնար չէ, դրա համար պետք է գործել, այլ ոչ թե թողնել բարձի թող, ինչպես արվեց անցած շաբաթ, երբ Եվրոպայում ռուսական գործակալները բարձրացրեցին Արցախի ազատագրման դրոշը։ Ինչու եմ ես դա պնդում, այնտեղ բազմաթիվ ազնիվ և անմեղ մարդիկ կային, բայց ղեկավարները և նրանց թվում է քոչարյանական արտգործնախարար Վարդան Օսկանյանը, որին նշանակել են համակարգող այդ ամեն ինչի, իրենք բարձրացնում են շատ տարօրինակ կարգախոսներ, Ազատություն Արցախին սուրբ լավագույն կարգախոսն է, կողքին դրված է Ազատություն Բակո Սահակյանին, Ազատություն Դավիթ Բաբայանին, Ռուբեն Վարդանյանին, ահա ինչ է պատրաստում այնտեղ, մենք ամիսներ ունեինք, որպիսի կանխեինք դա, դրա համար պետք էր ինքնուրույն գործել և Արցախին վերադարձնելու միջազգային իրավունքները ըստ Հաագի Մակի դատարանի որոշման պետք է դրանով Հայաստանը զբաղվի, Երևանը պաշտոնական, եթե մենք դա չենք անում, դա անում են մեր թշնամիները, որպիսի էլ ավելի խորացնեն անդունդը Սփյուռքի որոշ ուժերի և Հայաստանի միջև։ Այսպիսով դուք պատասխանում եք այն հարցին, թե ինչու թույլ տվեցին այն Արցախում Միացյալ Նահանգները, դուք ասում եք, որովհետև այդ պահին շահերը չէին համընկնում։ Կներեք, որովհետև պապիկ ու տատիկի բլուրին բերում էին 100 մետրանոց Պուտինի պորտրետը, ռուսական դրոշը, զիգերը։ Եվ որ դեպքում շահերը կհամընկնեն, դուք ասում եք այդ քայլը, որի մասին որ հարցն էր, ինչ քայլ պետք է ասի, պետք է գնա դեպի Եվրոինտեգրում, ասում եք դուք։ Միանշանակ, դա նախապայմանը։ Այդ դեպքում կպաշտպանվի և Արցախը։ Այդ դեպքում հնարավորություններ կստեղծվեն։ Հետադարձ ինչ-որ գործընթացներ կարող են լինել։ Այո, կարող են լինել, որովհետև կարելի է, ինչպես ես վաղուց պնդում եմ, ստեղծել վտարանդի կառավարություն, որի անդամները չեն լինի ՖՍԲ-ի կամ ԳՌՈ-ի
գործակալներ, այլ մարդիկ, ում վստահում են մարդ ժողովուրդը եւ պետությունը։ Բարի, հիմա եկեք տեսնենք, դուք սպասում եք այսպես առաքելությունը, որը դուք սպասում եք Հայաստանի իշխանություններից, կոնկրետ վարչապետից, եւ ինչ քայլ պետք է անի, դուք մեկ պատասխան ունեք՝ Եվրոինտեգրում։ Այո, դա գլխավորն է։ Բարի, հիմա վերադառնանք այդ Վրաստանի հետ, դուք որ ասացիք, այն ինչ հիմա կատարում է Վրաստանի հետ, դա չի բացառում, որ այնուամենայնիվ Ռուսաստանը կհաղթի այնտեղ, Ռուսաստան արևմուտք այնտեղ երևի հակամարտությունը գտնում է, մեր աչքի առաջ է դա հիմա կատարվում, և եթե Ռուսաստանը հաղթեց, ապա Վրաստանը կգա այդ երեք գումարած երեքի իր երեք տեղը կգրավի, երրորդ աթոռը կգրավի, որը չկար, և այդ դեպքում շատ ամուր ոտքերը Հայաստանի կկապվեն։ Եթե Հայաստանը գնա այդ ձևաչափի։ Հիմա տեսնենք Հայաստանը ինչ է որոշել իր համար, գնում է նա, թե չի գնում, կարողանալու է չգնալ Հայաստանը եւ անել այն, ինչ դուք ասում եք, Եվրոինտեգրում, որպեսի շահերը համընկնեն, որպեսի Արցախը փրկվի, որպեսի Հայաստանը փրկվի։ Այո, ինչ շանսեր ունի Հայաստանը, որ իր ոտքերը չեն կապվի այնույն Վրաստանում, այն ինչ որ տեղի է ունենում։ Ես այդ հարցին կպատասխանեմ, եթե ունենա իշխանության լծակներ։ Չէ, դուք կարող եք ասել, ժամ առաջ այդ Եվրոինտեգրմանը գնալը, դա գուցե լուծում է տալիս, հա, երևի թե։ Ես դա տարիներ շարունակ եմ ասում։ Այդպես պետք է պատասխանեք։ Մենք ստեղծեցինք Հայաստանի-Եվրոպական կուսակցությունը խորին համոզմամբ, որ միայն Եվրոինտեգրումը կարող է լուծել մեր քաղաքական, անվտանգային, տնտեսական եւ մնացած խնդիրները։ Եվ հարցս հենց ես ենթադրում եի, իհարկե պարզ է, որ այդպես պետք է պատասխանեք, իմ հարցս դա չէր, որը արդեն մենք ասացինք, որ Եվրոինտեգրումն է։ Դուք տեսնում եք, որ Հայաստանը այդ ուղղությամբ է գնում, նայում, ինչ որ փորձեր է անում, որ թույլ չտա, որ իր ոտքերը ամուր կապեն, թե իրեն անհնար է չտեսնել, որ Հայաստանը անում է քայլեր այդ ուղությամբ, անհնար է չտեսնել, որ Հայաստանը անում է քայլեր նաև հակառակ ուղությամբ, և սա շարունակում է տխրահրճակ կոմպլիմենտարիզմի բալանսավորված, այսպես կոչված այն քաղաքականությունը, որը սնանկացած է, որը սնանկ է, որը բերեց մեզ 2020 թվի և 23 թվականի աղետներին։ Փաստորեն ես տեսնում եմ, որ շարունակելով կատարել նույն սխալները, կանգնելով նույն փոցի վրա, մենք պարզապես հերթական օրինակն ենք բերում Էյնշտեյնի հայտնի ասելիքին։ Նա ասեց, որ խնդությունը շիզոֆրենիան, ասեց նա, դա այն վիճակն է, երբ մարդը շարունակ անում է նույն գործողություններ և անընդհատ ակնկալում է տարբեր արդյունք։ Մենք կրկնում ենք նույն սխալը և մեզ հարց ենք տալիս, իսկ այս անգամ կարող է ստացվել, չի ստացվի, երբեք չի ստացվի։ Էզոպոսը, Շեքսպիրը, Տիրսո դե Մոլինան, Մոլիերը, Գոցին գրում էին երկու տերերի ծառա սյուժետով, Գոլդոնին, Տրուֆալդինո Բերգամոյի, և եթե դա կոմեդիա չէ, ապա դա ողբերգություն է։ Այսինքն մենք ընտրում ենք հիմա կոմեդիա և ողբերգության միջև, փոխանակ ընտրենք պատասխանատու քաղաքական քայլ։ Հայաստանը պետք է դառնա Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամ, ուրիշ ճանապարհ կա դեպի անդունդ։ Մենք մտել ենք այդ անդունդը, հիմա նորից ենք ուզում երկու քայլով այդ անդունդը անցնել, չի ստացվում։ Մենք, ես Կոլոմինային հիշատակեցի, այս շաբաթ գտնվում էր ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցիչը Հայաստանում, և նա ասաց, որ վերջին մի քանի տարիների ընթացքում Հայաստանը որոշել է քաղաքականապես և գործնականորեն ակտիվացնել իր համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ, և նա ասում է հետևյալը. «Գիտեմ, որ դա շատ բարդ որոշում է, և հնարավոր է, որ այն շատ ժամանակ կտանի, բայց մենք վստահ ենք, որ Հայաստանը այս ուղությամբ է գնում, և տեսնում ենք, որ այդպես է անում Հայաստանը»։ Եվ այսպես, ինչու է նա համարում, որ դա
բարդ որոշում է և երկար ժամանակ կքաշի։ Եթե երկար ժամանակ են նրանք տալիս մեզ, նշանակում է համբերատար սպասում են ինչ է անում Հայաստանը։ Եվ հարց, որքան ժամանակ Հայաստանը ունի այդ ժամանակի բանը ունինա, լուֆտը ունի և ինչու է դա բարդ որոշում անվանում Կոլոմինան, ինչ նկատի ունինա։ Բան այն է, որ ոչ ոք մեր կեղտոտ աշխատանքը, ծանր աշխատանքը մեր փոխարեն չի ուզում անել և հիշեցնեմ Ուկրաինայի դեպքը, երբ ռուսական զորքերը մտան Ուկրաինա և մոտենում էին Կիևին, Ուկրաինայի ղեկավարության առաջարկում էին փախչել, նրանք հրաժարվեցին, իհարկե ՆԱՏՕ-ին ինչ-որտեղ միգուցե ավելի հեշտ կլիներ զիջել Ուկրաինան, ասել, որ դե վերջ-վերջո մեր սահմանը Ուկրաինայով չէ, որ անցնում է, Լեհաստանից է սկսվում, Էստոնիա, Լատվիա և այլն, դե Ուկրաինան էլ մենք փորձեցինք, ինչ-որ բան արեցինք, օգնեցինք մի քիչ, բայց դե անհնար է։ Մնաց, որ Շվեդիայի հարցն էլ հեսա եկան հասանելի։ Շվեդիան էլ այդ ժամանակ դեռ ՆԱՏՕ-ի անդամ չէր։ Չէ, բայց իրենք այդ ուղղությամբ աշխատում էին։ Այո, այսինքն մենք հիմա այս վիճակում ենք, Ուկրաինան պատերազմից օրեր առաջ, իրենք ասում են, դե դա դժվար է, մենք հասկանում ենք, ձեզ էլ դժվար կլինի, մեզ էլ դժվար կլինի, չեն կարող երկրորդ ռազմաճակատ բացել, պահանջել է պետք, Զելենսկին ասեց, ինձ տաքսի պետք չէ, ինձ պետք է զենք, մենք պետք է ասենք, մեզ այդ երկար ժամանակը պետք չէ, մեզ պետք է, որ դուք օգնեք մեզ 3-4 ամսվա մեջ լուծել այդ հարցերը, հենց հիմա, բացեք տեխնացության խնդիրը, բացեք անդամակցության խնդիրը, մենք ունենք դարը փորձը 13 թվականի, երբ որ մինչև 13 թվականի նոյեմբեր դեռ փետրվարից սկսել էին Հայաստանի, Ուկրաինայի և Մոլդովայի Եվրոասոցիացիան հայտարարված գործողությունը։ Պուտինը բռնեց մի քանի հոգու ականջից, այդ թվում Սերժ Սարգսյանի, նաև Մոլդովայի ղեկավար կարծեմ Վորոնինն էր, Յանուկովիչին, ու հանեց իրենց բանից Եվրոասոցիացիոնից։ Ու նաև պատժեց Սերժ Սարգսյանին 16 թվականի պատերազմով, Հայաստանին պատժեց իհարկե, բայց դա նաև նշան էր, որ չփորձես խաղեր տալ, մենք հերթական անգամ ենք դրան սպասում։ Դե Մարիա Զախարովան ուղիղ ասեց, որ խաղաղությունը տարածաշրջանում այդ 9-րդ կետը չասեց, ասեց այդ երակողմ որոշումների կամ չգիտեմ ստորագրած պայմանավորվածությունների կատարում։ Ուրեմն երակողմ որոշումը գոյություն չունի։ Գոյություն չունի։ Եվ պարզ ասում է, խաղաղությունը տարածաշրջանում կախված է դրանից։ Հակառակը, նա ասում է այլ, չեք կատարի մեր վերջնագիրը, պատերազմ կստանաք, նա պարզապես պատերազմ բառի փոխարեն ասում է խաղաղություն, եթե տրամաբանորեն շուրտանք, ստացում է, եթե չեք ընդունում դա, չեք ունենա խաղաղություն, ապա ինչ եք ունենալու, պատերազմ, սա պատերազմի սպառնալիք է, առավել ևս պետք է շտապել, եթե մենք հետաձգեն կարծելով միգուցե չսկսեն պատերազմ։ Չէ, պարզ տեքստով ասում եմ արդեն։ Պարզ, անգամ դրա ապացույցը կարող եմ տալ։ Ուկրաինան դեկտեմբերին հայտարարեց, որ չի ստորագրելու 24 թվականի համար նավթի ու գազի այդ տրանսֆերների, տրանզիտի համաձայնությունը Ռուսաստանի հետ։ Շատերը չգիտեն հայերից, որ այս երկու տարիների ընթացքում Ուկրաինայի տարածքով շարունակում էր հոսալ ռուսական գազն ու նավթը դեպի Եվրոպա, որովհետև նախկինում ստորագրված պայմանագրերը հարգվում էին։ Այդպես 20 թվականին ես համարում եմ, որ շատ տրամաբանական կլինի, եթե Բաքու-Չեյհան նավթամուղին Հայաստանը հարված հասցնի, բայց Հայաստանը շատ ասենք այսպես, աչգիտեմ, նրբանկատորեն չէր նկատում, որ 20 կիլոմետր հեռավորության վրա Արցախի սահմանից անցնում է ռազմավարական այդ խողովակը, մենք դրան չհասանք, չխփեցինք, կարող էինք, միգուցե եթե խփեինք, այլ կերպ կդասվեր, այնուամենայնիվ, հիմա Ռուսաստանը չունի այլևս Ուկրաինա, իսկ ինչ ունի, միայն մեկ բան, Սյունիքի տարածքով դեպի Թուրքիա անցկացնելու այդ գծերը, ուրիշ տարբերակ Ռուսաստանը այլևս չունի, ուրեմն պատերազմը երաշխավորված է, եթե Հայաստանը չստանա արևմուտքի պաշտպանությունը, պաշտպանություն կստանա, երբ որ դառնա Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամ կամ թեկնածու երկիր։
Հիմա վերադառնանք մեր հարցազրույցի ամենաառաջին հատվածին, երբ որ դուք ասացիք, մանր մունր հարցերով են շեղում հասարակության ուշադրությունը։ Ինչ նկատի ունեիք, որ հարցերն են այդ մանր մունր հարցերը, գուցե մանր մունր չլինի, այլ հարցերով ասենք, որպեսզի շատ չնսեմացնենք հարցերը։ Այո, ես ուղիղ կասեմ, մենք տեսնում ենք, որ իշխանության կողմից շատ տարօրինակ և անհեթեթ զավեշտալի ուղերձներ են գալիս։ Կրկին սկսեցինք քննարկել դրոշը, զինանշանը, չգիտեմ, հիմնը, հայոց պատմություն, թե Հայաստանի պատմություն, մի մեծ հասարակական վեճ է գնում այդ խոսքը, փոխենք թե չփոխենք, սահմանադրություն ի վերջո։ Ուրեմն սկսեմ սահմանադրությունից, դա հիմնական օրենքն է։ Նոր սահմանադրություն, ինչպես ասաց բանակի օրը վարչապետը, ես առաջարկեցի, մենք կուսակցության վարչության հետ քննարկեցինք այդ հարցը, եվրոպական կուսակցությունը ունի հստակ պատասխան այդ հարցին։ Նոր սահմանադրություն ընդունում է նոր երկիրը, կամ երկիր, որի քաղաքական, տնտեսական, գաղափարական հիմքերը բացարձակապես փոխվել են, իսկապես հեղափոխության կամ չգիտեմ ինչի պատճառով որևէ բան փոխվել է Հայաստանում, Հայաստանը դարձել է Եվրոմիության անդամ, կամ գոնե իր սահմանադրության մեջ Վրաստանի, Ուկրաինայի, Մոլդովայի այդպես օրենք է ընդունել, կետ է ընդունել, որ եվրոպական ինտեգրումը Հայաստանի նպատակն է, նման բան չկա։ Փոփոխության կարգով, ոչ թե փոփոխելու սահմանադրությունը։ Այո, կարելի փոփոխություն մտցնել այդ բանով, ինչպես արվել են, կրկնում եմ, դա էլ չի արվել։ Ուրեմն ինչի մասին այդ նոր սահմանադրությունը։ Պարզ է, ինչ արդեն ակնարկում են, որ դա Ալիևի պահանջն է։ Եթե մենք ընդունում ենք Ալիևի պահանջը, ուրեմն ինչ Հայաստանը պարտություն է կրել Ադրբեջանի հետ պատերազմում, կարծես թե ուղիղ պատերազմ չի եղել, այնինչ եղել է Արցախում, մենք չենք ընդունում որպես պատերազմ, մենք այսինքն ընդունում ենք, ես այդ պատերազմի կամավոր զինվորներից մեկն էի, կառավարությունը չի ընդունում, ասում եմ, որ դա Արցախն էր, դա Հայաստանի իրաշխավորն է եղել, այո, որից էլ են հիմա ուզում հրաժարվել, այսինքն ինչ է սա, հրաժարվել են արդեն, մենք դա չենք ընդունում։ Այնուամենայնիվ, մենք վերջնագրերով ադրբեջանական, թուրքական, ռուսական պետք է մեր սահմանադրությունը կարկատան անենք, նման բան անհնար է, դա նշանակում է, որ մենք այլևս պետություն չենք, վաղը մեզ կասեն, որ պետական լեզու պետք է լինի ռուսերեն կամ թուրքերեն, հետո կրկին Արարատի զինանշանից հանելու հարցն է կանգնելու, հետո Սևանը լիճը և այլն և այլն, այսինքն սա ինչ է նշանակում, մենք լուրջ քննարկում ենք դա և ամենաբարձր մակարդակով նման առաջարկություններ ենք անում, ինչու է պետք, մենք ձեզ հետ այդ մասին խոսել ենք, չի հասկանում իշխանության այդ վերին մասը, որ չի կարելի ժողովրդին բերել այս սրտի նոպայի եզրին, ասելով, որ գիտեք, Արարատը պետք է հանել մեր պատերից, փոխել Արագածով, Արևմտյան Հայաստանի վերաբերյալ պետք չէ խոսել, և այլն, և այլն, սա արխիտիպներ են, սա ենթագիտակցության մեջ խորապես դրված բաներ են, որի դա երազանք է, դա այնպիսի խորը շերտ է հոգեբանական, որին չի կարելի կպնել, դա շատ վտանգավոր է։ Բարի, այդ դեպքում այսպեսով դուք ասում եք նոր սահմանադրություն ընդունելու մասին ընդհանրապես պետք չէ խոսել, ոչ նոր սահմանադրությանը։ Այո, այդ մասին կարելի է, կարգախոսի վերածեցի ձեր ասածը, բայց ոչ նոր սահմանադրությանը։ Ոչ նոր սահմանադրությանը, որովհետև ոչ մի բան չի փոխվել մեր երկրում, մենք մնում ենք ռուսական գաղութ, և մեր տարածքում կանգնած են երկու երկրների, օտար երկրների զորքեր, հիմա ադրբեջանական զորքերներ են 208 քառակուսի կիլոմետրի վրա կանգնած, եթե ճիշտ են տվյալները, սահմանների վրա ռուսական թշնամական զորք է, ինչ սահմանադրություն, ինչ քվեարկություն զավթված գաղութում,
դա անհետեցություն է։ Դե մի ասում է, դուք էլ նշեցիք, ասում է Ալիևը գրենկակող ուրեմն հետևիցս վազում է եւ ասում է պետք է անես։ Սա մի կողմ ենք դնում, դուք ասում եք մանր մունր կամ այլ հարցերով շեղում են հիմնական հարցից, բայց դուք ինքներդ էլ նշեցիք, որ դա հենց Նիկոլ Փաշինյանն է հայտարարել, որ նոր սահմանադրություն պետք է լինի, այդ խոսակցությունները Վալեն Սիմոնյան եւ Նիկոլ Փաշինյանը ասում էր այդ զինանշանի մասին, այդ սարի եւ արյուծների մասին հիշում ենք մենք հրաշալի։ Ինչու է իշխանությունը այդպես այդպիսով շեղում հասարակության ուշադրությունը։ Ես կարծում եմ իշխանությունը հասկանում է, որ ոչ մի սահմանադրություն չի փոխելու, որովհետեւ օրվա իշխանությունները չեն կարող 640 կամ 70 հազար ձայն հավաքել, եթե իհարկե Քոչարյանի պես կեղծիքների չգնան, որտեղ այն ժամանակ 2005 թվականին սահմանադրական փոփոխությունները մոտ 1 միլիոն կեղծիք ստիպված եղավ ապահովել Քոչարյանի իշխանությունը, հիմա դա երևի չի ստացվի, մի քիչ ուրիշ ժամանակ է, այդպես որ խոսելն էլ անիմաստ է։ Միգուցե սա ինչ-որ թատրոն է, ժամանակ շահելու կամ ինչ-որ արդարանալու նպատակով, գիտեք, այդ դեպքում նման բաներ պետք չի անել ամենաբարձր մակարդակով, կան տեխնոլոգիաներ, շատ ավելի գրագետ կարելի է դա անել, եւ ժողովրդին ինֆարկտի եզրին չհասցնել, որովհետեւ մարդիկ հայերս շատ սուր ենք մենք ընդունում նման ոտնձգություններ, հատկապես եթե գալիս է ներսից։ Նման բաներ շատ ավելի դժվար է ներել, քան անգամ ռազմական պարտությունները, որովհետև ռազմական պարտությունները դա մեր բոլորիս ցավն է, իսկ այստեղ մենք կարծես թե ստանում ենք բարի բուն իմաստով դանակ մեջքի, ինչի համար, հանուն ինչի, ինչ տեխնոլոգիաներ են, շատ անգրագետ են այդ տեխնոլոգիաները օգտագործվում, եթե դա այդպես է, իսկ եթե դա լուրջ է, ավելի վատ, ոչինչ չի ստացվի, Հայաստանը չի ընդունի, Հայաստանի ժողովուրդը չի ընդունի նման սահմանադրություն, կրտված։ Եկեք մեկ այլ թեմա փորձենք քննարկել, մի քիչ, մի քանի րոպե ունենք։ Հայաստանի կառավարությունում այժմ ձերբակալություններ են, մենք գիտենք, որ ինչ-որ տենդեր, ինչ-որ, այն ինչ գիտենք մամուլից, ինչ-որ բան են գտել, որ ճիշտ չի եղել եւ այլն, եւ սա ոմանք կարծում են, որ PR ակցիա է ցույց տալու համար, որ մեզ մոտ կոռուպցիայի դեմ պայքար է գնում։ Որքանով է համարում, որ իշխանությունները փորձում են սիրաշահել, այսպես ասենք, հասարակությանը նման քայլերով, կամ դուք կարող եք ասել, որ չէ, սա պարզապես ընթացիկ խնդիր է, տեսել են, հայտնաբերել են եւ հետեւից գնացել են, PR ակցիա չէ եւ սիրաշահելու խնդիր չկա։ Ցավոք սրտի ավելի նման է առաջի վարկածին, ինչու, որովհետեւ 5 տարի շարունակ մենք ականատեսնենք նույն գործընթացի, երբ աղմկահարույց գործեր են բացվում, լուսանկարներ կամ տեսագրություններ, ինչպես են ձերբակալություններ կատարվում, խուզարկումներ, մենք բոլորս հիշում ենք Մասկի շոուի, Մասկի շոու անվանում պաղացոններ, մեքենաների հավաքածուներ եւ այլն եւ այլն, եւ այդ ամենը ոչ մի բանի չեր բերում, որովհետեւ մենք հենց հիմա ազգային ժողովում ունենք երկու կուսակցություն, երկուսն էլ ունենք քաղաքապետարանում, որոնք չեն էլ թաքցնում, որ հա, հենց մենք ենք եղել այդ թալանի, այդ սպանությունների կազմակերպիչները, եւ ինչ դժվար է այդ սկսված գործերը դրանց վարույթը ավարտի հասնել, մենք տեսնում ենք, որ իրենք վերարտադրվում են, հիմա Ռոբերտ Քոչարյանի փոխարեն Լևոն Քոչարյանն է նստած, որը ավելի լավ ֆիզիկական, մարզական վիճակում է, եւ մենք կարող ենք ենթադրել, որ իշխանությունները պատրաստում են այս կեղծ հակամարտության եւս մի փուլ, որովհետեւ 21 թվականից Փաշինյանի կառավարությունը հայտնաբերել է իշխանությունը պահելու հոյակապ ձև, նրանք մեզնից վատն են, կարելի է այսպես բնութագրել, եւ դա ճիշտ է,
նրանք ձեզնից վատ են, բայց երկու վատերի, երկու չարիքների մեջ ընտրելով, ընտրվում է միևնույն են վատը և ընտրվում է միևնույն է չարիքը։ Միգուցե այս անգամ փորձենք դուրս գալ այդ չարիքի շրջանակից։ Ժողովրդին պետք չէ, հա, անընդհատ սեփական իշխանությունը պահելու համար դնել անելանելի վիճակում։ Դա աշխատեց 21 թվականին։ Պատերազմից հետո ժողովուրդը ենթագիտակցաբար արեց ճիշտ որոշում, որովհետև այո, ընտրվեց պարտված, բայց ընտրված իշխանությունը։ Հակադրվեց մեր ժողովուրդը Ռուսաստանին։ Շատերը չէին էլ հասկանում, ինչ են անում, բայց ենթագիտակցաբար բարոյական առումով ճիշտ որոշում ընտրեցին, որովհետև մարդասպանի և թույլ պարտվածի միջև ընտրելով չի կարելի ընտրել մարդասպանին, դահիճին, զոհի ու դահիճի մեջ անբարոյական է ընտրել դահիճին։ Սակայն 2024-25 թվականին նման բան պատրաստել արդեն ինքնիստիկյան, արդեն անբարոյական է նման ձևաչափ պատրաստողների կողմից, և դա իրենց մոտ չի ստացվի, ես վստահ եմ։ Միակ ելքն է այն, ինչ մենք տարիներ շարունակ առաջարկում ենք, և վերջին անգամ քաղաքապետարանի ընտրություններում դա չստացվեց, բայց դա չի նշանակում, որ դա ճիշտ չէ, մենք նորից փորձելու ենք դա անել։ Դա ժողովրդավարական ուժերի դաշինքն է։ Հայաստանի եվրոպական կուսակցությունը վստահ է, որ սա է ելքը, և մենք կրկին աշխատելու ենք այդ ուղղությամբ։ Այն, ինչ ունենք, նրանց հետ, ում մենք, դուք ավելի ճիշտ, հարգելի քաղաքացիներ, ունեք, այդ դրանցից պետք է ստանալ հաղթանակ պարտությունից, ինչպես երբեմն բարին ստանում են չարիքից, որովհետև այլևս ուրիշ բան չկա, ինչից կարելի է անել այդ բարին, այդ հաղթանակը։ Սա է մեր առաքելությունը և մենք ծառայելու ենք դրան։ Շնորհակալ եմ, պարոն Խզմալյան։ Շնորհակալ եմ, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Տիգրան Խզմալյանի հետ, Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ, զրուցում էր Մերգարյանը, Առաքելյանը, բարին ընձեզ։